Ոստիկանական գվարդիա է ստեղծում, ձեր կարծիքով հիմնական նպատակը ո՞րն է։ Հիմնական նպատակը երևի միտինգները բանը ծրել տանել։ Երևի ժողովրդական հուզումները ճնշելը։ Հիմնական նպատակն է, որ բոլորը լավն է։ Ո՞ւմ են դրանք հսկելու, ո՞ւմ են պաշտպանելու։ Կառավարության ո՞ւմ, ո՞մեն չէ։ Ոյ, ոստիկանական գվարդիա, հիմնական նպատակը երևի ավելի շուտ կարգ ու կանոն կազմակերպելն է երևի ստվում, էլի, ավելի շատ։ Ոստիկանական գվարդիա է ստեղծում, ձեր կարծիքով հիմնական նպատակը ո՞րն է։ Երևի բնակության անվտանգության պահպանումը, ոչինչ չդնի։ Դա օրինակ հիմա բողոքում են ասում, ոստիկանները շատ են։ Ոստիկանները շատ չեն, ոստիկանները ինչ կան պետք են, երևի այդ կան էլ կան։ Правду не хочу говорить, но, видимо, надо, чтобы порядок был в Армении. Но сомневаюсь, что порядок будет на самом деле. Сверху все зависит. Եթե օրինական ամեն ինչ գվարդիա, ոստիկանականն էլի երկրներ կան, չէ՞ որ կա։ Թողնի օրենքով շարժվեն, անօրինական բաներ չանեն, գվարդիա չէ ինչ ուզում ասել։